Ինքնա բացարկի միջնորդություն ենք ներկայացրել դատարանին։ Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ, ինքնա բացարկի միջնորդությունը քննարկելու։ Ուրեմն մենք գտնում ենք, որ ընդհանրապես այս մակագրությունների կարգը միջդատական վարույթների հետ կապված, որոնք որ տեղին ունենում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն դատարանի նախագահը իր ցանկությամբ ընտրում է որևէ դատավորը եւ մակագրությունը իրականացնում է, գտնում ենք, որ այս կարգի սկզբանե արդեն խախտում է արդարդատականության իրավունքը, որտեվ չի ապահովում այն երաշխիքը, որ իրականում սկզբունք ենա, որ պատահականության սկզբունքով պետք է լինի, հա, ընտրությունը դատավորի, չի կարող այնպես լինել, որ պետությունը այս դեպքում դատարանի նախագահան որոշի իր նախընտրած դատավորին տա։ Գիտեք, ես դատավորի մասով կոնկրետ այս պահին խնդիրը չեմ բարձրացնում, բարձրացնում եմ կոնկրետ Շենգավիթ նստավարի հետ կապված, որտեվ Շենգավիթ նստավարյուն բացառությամբ 1-2 դատավորի մնացած մասով ակնհայտորեն միշտ խնդիր է լինում, կամ 2-3 դատավոր, լավ, մի քիչ երևի քիչ ասեցի, կամ կոնկրետ կան դատավորներ, որոնց մասով խնդիրներ կան, ասեմ ինչու՞ է կայանում։ Ուրեմն բազմաթիվ փաստաբաններ արդեն պարբերաբար ազանգում են, որ օրինակ վարույթ իրականացնող մարմինները ձգտում են իրենց համար խիստ կարևոր գործերով այնպիսի ժամկետներում ներկայացնել կանոնավորման միջնորդությունը, երբ Երևան քաղաքում հերթապահություն իրականացվում է Շենգավիթ վարչական շրջանի այս նստավայրում։ Երկրորդը դա իրականացվում է, ասենք, կենտրոնի նստավայրում, նոր դրանից հետո ավանի նստավայրում։ Այսինքն կան որոշակի դատավորներ, կարծեք թե որ դատարանի նախագահան նախընտրում է մակագրություններ անի, ամբողջ խնդիրը ինչու՞ է, պետք է համակարգչով լինի, այսինքն ծրագիր ալինու, որը պատահականության սկզբունքով պետք է ընտրի։ Այս ծրագիրը ոչ մի կերպ պետությունը չի ներդնում եւ կարծում ենք, որ հենց այս խնդիրն է, որպեսզի կարողանան ում ցանկանում են, որ գործը ցանկանում են մակագրել։ Հիմնական խնդիրը սրանով է պայմանավորված եւ երկրորդը, որ ողջամիտ ժամկետ ուզեցինք, որպեսզի կարողանանք լիարժեք պաշտպանվել, որպեսզի կարողանանք մենք էլ ոնց որ մեղադրանքի, այո, 3 այն ժամկետը, որը որ մենք ուզեցինք ողջամիտ, դատանի կողմից չտրամադրվեց, այսինքն մենք 3 օր ժամկետ էինք ուզում, դատան տրամադրեց 10 օր ժամ, որից 9 ժամը գիշերային ժամանակ էր, պետք է ծանոթանայինք ամբողջ նյութերին, գրավոր առարկություններ պատրաստեինք, ապացույցներ պատրաստեինք, ընդ որում դատանում ենք այսօր ասցինք, որ հսկայական աշխատանք են կարել, որը կներկայացնենք եւ բոլորի համար պարզ կլինի, որ այս ժամկետը բավարար չէ, որպեսզի կարողանանք ծանոթանալ։ Եթե բունկ անլանքի քննությունը այս պայն դեռ չենք հասել, որովհետեւ այս ընթացակարգային այս պայն դատանը գնացել է խորհրդակցական սենյակին։ Նու մոտավորապես 2-3 ժամի ընթացքում։ Եկեք սենց ասենք, քանի դեռ բուն միջնորդության քննությանը չենք անցել, այնպես կդառնա, որ մենք պաշտպանական մարտավարություն այս պայն կբացահայտենք եւ այլն, ճիշտ չէ լինի, էլի։ Կլինի հարցի պատասխանինոր։ Գիտեք, այն ինչ որ տեսնում եմ, ես կարծում եմ, որ նիստից հետո, եթե այսօր կհասցնենք ավարտենք, ես այնպիսի աղաղակող փաստեր կներկայացնեմ, այդ փաստերը երբ որ ասում եմ, այնպես չի, որ վերլուծություն է լինելու, այսինքն առարկայական այնպիսի համադրություն կկատարեմ, որ կտեսնենք, որ ամեն ինչ մանրակրկիտ ծրագրված է եղել շատ ավելի վաղուց, այսինքն հատկապես հայտարարության պայծ, երբ որ Գագ Ծառուկյանը խորհրդի, այդ քաղաքական խորհրդի նիստից հետո հայտարարություն կատարեց կառավարության կազմի փոփոխության վերաբերյալ, ասենց ժամ առ ժամ, օր առ օր, ասենց այս թեման զարգացվել է եւ ակնհայտորեն բոլոր ինչ որ քաղաքական ուժերի մասնակցությամբ, պետական մարմինների մասնակցությամբ եւ ակնհայտ է այդ համաձայնեցված կարգով այս ամեն ինչին կուլմինացիան հասցնել։ Ուրեմն ապացույցները ըստ էության, որոնք որ իրենք հիմա ասում են, որ կա, ուրեմն դեռևս փետրվարից արկա է եղել, սա որևէ մեկը օբյեկտիվորեն չի գնահատել որպես հանցագործության համար բավարար ապացույց, որտեղ այդպեսին չի հանդիսանում, բայց հանկարծ 4 ամիս հետո նույն ապացույցը պարզվեց, որ ինքը արդեն հանդիսանում է քրեական գործ հարուցելու համար բավարար ապացույց, մեղադրանք առաջա։ Ուրեմն իրենք հիմնականում ներկայացնում են դա, իսկ մնացած այն ինչ որ ասում են, հատկապես մնացածի մասով բավականին հետաքրքիր վերլուծություններ կան եւ օբյեկտիվ փաստեր, որոնք որ միջնորդության քննության տակ են։ Դուք իրավաբան եք, դուք էլ գիտեք, որ պետք է այո ժամանակ, որպեսզի նախաքննական մարմին ուսումնասիրություններ անցկացնի, փաստերի ստուգում անցկացնի։ Արգելիներս, ուրեմն երբ որ փետրվարին, երբ որ փետրվարին գործընդում եք, ոչինչ չի արվել։ Ուրեմն երբ որ փետրվարին փաստաթուղթը հայտնաբերվում է, դրանից հետո հարցատրվում կոնկրետ անձին այդ վերլուծության վերաբերյալ, այսինքն արդեն վերլուծել են այս փաստաթուղթը, դրա վերաբերյալ եզրանգում է կատարել եւ եզրանգման վերաբերյալ հարց է տալիս, եւ այդ հարցը այսպես էլ մնում է, որով ընդհանրաց չի ստանում։ Հետո
հետո 4 այս բան չեմ ասի 4 ամիս հետո նույն հարցը բառացիորեն տրվում է նույն անձին ու դա դիտարկում եմ որ փաստաթղթի ուրեմն մի ոչ հարուցման պահին այդպեսի որևէ փաստական տվյալ չի եղել նոր որը որ կարող է դիտարկվել որպես լրացուցիչ տվյալ քրեական գործ հարուցելու համար։ Իհարկե հետագայում ցուցմունքներ կա, բայց ցուցմունքների բովանդակությունը այնպիսին է, որոնք որ չեն լրացնում, որ այն իմաստով որ արդեն կարող ենք ասել, որ այը 4 ամիս չկար, 4 ամիս հետո առաջացավ։ Մեկ քնչականից գործողություններ են եղել ավերեսում։ Կաշտնտրակաշարք բաժանելու մեջ։ Կազմակերպելու ստեյության, այդ պրոցեսը կազմակերպելու մեջ։ Պարոն Զարուկյանը հերքում է, որ այդ գումարը փոխանցել է, թե հերքում է, որ դա չի ուրեմն այս մասով, քանի որ միջնորդությունը քննության դեռևս չի սկսել, ինչ ասեմ, արդեն կխանգարեմ իր պաշտպանական մարտավարությունը։ Ես ընդհանուր ձեզ ներկայացեցի, մենք միջնորդության քննարկումից հետո ժամանակ ունենալու ենք խոսալ, բոլորը հարցերին կպատասխանեն, այս բանն է հարցերին չեմ ասում։ Բայց պարոն Զարուկյանը իմ մտերիմները կամ այ մարդիկ, ովքեր առանջվել են այդ գործի հետ, մինչև վերջին շրջանը, այսինքն 4 ամիսների ընթացքում հրավիրվել են ԱԱՑ հարցակնությունների մասնակցությունը։ Նորից եմ ասում, դուք այնպես փաստեր եք արդեն հարցնում, որոնք որ նորից եմ ասում, կխանգարի մեր մարտավարությանը։ Միջնորդության քննարկումից հետո բավականին ավելի ծավալուն հարցերին կպատասխանեք, այստեղ ենք ունենալ։ Շնորհակալություն, քննվել։ Իհարկե։ Նախկինը դատանը երբ վերադառնա, երբ որոշում է։ Որ վերադառնա, սկզբի պետքա շնորհակալ։ Այսօր էլ ժամ հետո։ Այսօր էլ լինի։ Նո, մոտ 2 ժամից, 2-3 ժամից։ Այո։ Եթե դատարանը չբավարարի ձեր միջնորդությունը, դե շարունակում ենք սովորական կարգով աշխատանքը, էլի։ Այսօր 10 ժամը ուժի մեջ է, դա է մոտ։ Որ ժամը 10։ Որ իրենք տվել էին 10։ Դե տվել էին 3 եւ այդ ժամանակը լրացել է, եկել ենք նիստի։ Այսօր կարանտինը փոխվում է։ Հա, տարբերակ չկա, եթե չի տրամադրվում, եղածի շրջանակում պետք է անենք, բայց խախտումը կարձանագրվի բնականաբար։ Հաստրել եք ցանոթանալ։ Ուրեմն բավականին լուրջ ծավալուն նյութեր կային, որոնք որ տրամադրվածից բացի եմ ցանոթացել եւ որոնք նաեւ կներկայացնեմ հետագայում լրագրողներին։ Ինքը ծավալը խիստ շատ էր եւ իմ համար նորություններ էին, որովհետեւ այդ տեսանկյունից հարցին չէինք անդրադարձել։ Հիմա արդեն կներկայացնենք, այսինքն հարցել ենք այնքանով, որքանով ժամանակ է հերիքես եւ կփորձենք եղածով պաշտպանել։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ այս բանը դադարեցնենք, որովհետեւ հիմա գնում եմ փորձում եմ լրացուց ժամանակ օգտագործեմ։ Դրա մասին կանդրադառնա միանշանակ արկա։ Իսկ հարցերն կնեք, առաջին անգամ է պարոն Զարուկյանը ԱԱՑ հրավիրվում։ Թե նախ ինում էլ եղել։ Ճիշտ ասած, ես այս մասով որևէ բան չեմ հարցրել, ես այն ժամանակ ներգրավված չեմ եղել։